Sireli Alena Kitsnerici. Pahă Gurhasakane. Meng gătnăvu meng dăjohki meci, pentru meng dăjohki meci luise, eu acan calu meng vor ișur meket luise piti vari med hamaj. Închirinez, sirelinez, cuirez, iechpairnez, davaceam ne mi pentrec, meng davaceam vațeng, ardachin, bolos, Dera Katarnerits, iev davachanvatseng, et meka haskanalia artakinere, davachanvatseng nerkin mer ishkharutyunneri kogmits. Meng gtnvumenk or hasakan tsaner vichakum. Inch e petk anel? Meg ban akanhayt e, tune nstelov Hart չեք լուծելու, հետևաբար, պիտի դուրս գանք պայքարի, դուրս են գալիս պայքարի, ես ձեզ խնդրում եմ, բոլորդ ամեն օր մի արտացեք որպես Նապոլեոն Բոնապարտներ, արտացեք որպես զինվորներ, կարգ ու կանոն, վստահեք այս հարթակին, այլապես չի եղել ես վերջի 3 տարվա ընթացքում այլ հարթակներ, որ միանաք դուք դրան։ Կապ չունի, մեկդ ում եք սիրում, մյուսին չեք սիրում, հասկացեք, այս հարթակը վստահեցնում եմ ձեզ, ձեզանից շատերի հետ շփվում եմ, բոլորդ ասում եք, այս ինչին կանչեք, այն ինչին, հարթակը բաց է, պատասխանատվություն կիսողը չկա, որովհետև ծայրահեղ ծանր վիճակ է, պատասխանատվության բերը շատ մեծ, հավատացեք, որ մենք կարող ենք միայն մենք մեր հարցերը լուծել, որպեսի մենք կարողանանք մեր հարցերը լուծել, մենք եսպես որպես հանրություն չենք կարող կազմակերպել, մեր կողքին պետք է լինի պետությունը, մենք պետք է պետությանը հետևից գնանք, պետությանը պիտի սատար կանգնենք, բայց պետության այն ղեկավարը, որ 20 թվին եկավ իշխանության սիրո և հանդուրժողականության քարոզով, ուր է այդ սերն ու հանդուրժողականությունը, չկա, 21 թվին ստոր տականքի նման խապեց սեփական ժողովրդին, ասեց Արցախի հարցում, Արցախը անջատում հանուն փրկության, սուտ գաղափարով կորզեց մեր ժողովրդի թվեն, ասեց խաղաղություն են բերելու, ընտրվեց, դարձրեց իր մանդատը երկաթյա մանդատ, պատերազմել է շարունակում, Արցախն էլ տվեց, ասում է, ինձ համար կարմիր գիծ է Զանգեզուրի միջանցքը, ես չեմ հավատում, սուտ է ասում, պայմանավորվել է արդեն, հերթական կեղծ պատերազմը պիտի սարքի, եռաբլուրը պիտի եռապատկի, նոր հանգստանա, վերջում պիտի ասի, կռիվ արեցինք, որ են մնացածին փրկեի, Հայաստանի մյուս մասը փրկեի, ժողովուրդ, հիշեք, Տավուշի ուտ գյուղերն էլ ատալու, որ մենք Վրաստանով դեպի Վրաստան ճանապարհը չունենանք, ադրբեջանցի փախստականներին սպասեք Երևանի Կոնդի, Մասիսում, Վարդենիսում, Ազիզ Բեկով դրանք կոչեն, Վայկա Ազիզ Բեկով, սայա մեզ սպասվում, ինչ ենք անում մենք դրա համար, մենք արդյոք կարող ենք վաղը Արցախից 120 դիակ են վաղը բերելու, մենք
asasineri demkin ոչ նայելու մենք ովքեր որ ոչինչ չեն անում հիմա տանը նստած են անուն են դնում ես հարտակին անուն են դնում Պողոսին Պետրոսին ինչ ենք մենք անում մենք մեր տունն ենք քանդում մենք մեր ձեռքով մեր տունը քանդել ենք կասեցնելու հնարավորություն ունենք հնարավորությունը այդ կա Ոտքի կանգնեք, ինչ որ ասում են, ինչ որ ձեզ ասում է ամեն մեկդ, մի դարձեք հրամանատար։ Հրամանատարը որ ասում է, ես Բարձունքը պետք է պահենք, զինվորները չեն ասում, չէ ես գնում եմ այն գետի կողքը պահեմ, այն մյուսն ասում է գնում են Բարձունքը, ասենցով մենք տեղ չենք հասնի, թարգը տվեք Նապոլեոն Բոնապարտներ, խնդրում եմ ձեզ, աղաչում եմ, գիտեմ, որ բոլորդ մտահոգ եք, բայց վստահ եղեք, որ այսօրվա դրությամբ ունենք այն, ինչ ունենք, պետք է այս առաջնորդությամբ մենք շարժվենք առաջ։ Սիրելի այրենակիցներ, վաղը մենք ավելի պատասխանատու և մյուսօր ավելի պատասխանատու վիճակների մեջ ենք ընկնելու։ Արցախի մեր քույրերն ու եղբայրները որ եկան այստեղ, ոչ ինձ են խնայելու, ոչ մեկից չեն խնայելու, իրանք մեզ ասելու են, որովհետև իրավունք ունեն ասելու, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ համամասնության իմաստով Հայաստանի բնակչության և Ղարաբաղի 15-ապատիկ ավելի զոհեր են տվել, իրանք մեր վահանն են եղել, 44-օրյա պատերազմին 870-ից ավելի զոհ են տվել այդ 5000 զոհերի մեջ, իրանք իրավունք ունեն մեզնից պահանջելու, մենք իրանց պետք է գրկաբաց ընդունենք, ով տուն ունի, տեղ ունի, ամառանոց, դաչա, ով հնարավորություն ունի, պետությունը մի բան է անելու, տեսեք USAID-ի նախագահը 30 տարվա ընթացքում առաջի անգամ եկել է Հայաստան, եկել է ձեռք մեկնելու ոչ թե արցախցիներին, եկել է ձեռք մեկնելու Նիկոլին, որ Նիկոլ իր իշխանությունն էլի պահի, որ արցախցիներին գնեն, թողա Նիկոլը ծրագիրը ներկայացնի, ինչ անելու, որ արցախցին Հայաստանից չգնա, դողում է արցախցիներից, դողում, թողա մեզ պատասխան տա հստակ, Զանգեզուրի Միջանցքի համար ինչ ծրագիր ունի, քանի որ նա տեղյակ է այդ ամեն ինչից, տեսեք Էրդողանը մի քանի օր առաջ հայտարարեց, որ սեպտեմբերի 19-ի Ղարաբաղի վրա հարձակման մասին Փաշինյանը տեղյակ է եղել, ինչու չի պատասխանում իրա մեծ աղբորը, ինչու չի պատասխանում, Զանգեզուրի Միջանցք կոչվածը, հավատացեք, կախված է 5 րոպե առաջ մեր գլխին արդեն, սրա դեմը առնել է պետք, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, աղաչում եմ, մոռացեք ամեն ինչ, ով ինչ ունի, Արցախում էլ շատ մարդկանց էի ճանաչում, կարողություններ էին ասել, աշխատում էին, ցանում էին, հնձում էին, գնացեք տեսեք ինչ են միատ 10 լիտր բենզինի ճար են անում, որ կարողանան քցեն իրանց գորիս, ցավները տանեմ հայ ժողովուրդ, այստեղ հավաքվածներին այդքան չեմ դիմում, ինչքան տանը նստած մեր հայրենակիցներին, ոտքի կանգնեք, գաղթական ենք դառնալու, միակ ելքը պայքարն է, պիտի պայքարենք, ես մարդը, ես Նիկոլ կոչվածը այլ ճար չունի, ես ոչ թե ձեզ հիմա ոգևորելու համար եմ ասում, կյանքիս մեջ ես կան հուսահատ չեմ եղել, բայց սա գնալու է, ինքը գնալու է, այլ ելք չկա, իսկ մենք հաղթելու ենք և Հայաստանն էլ ոտքի եք անգնելու, շնորհակալ եմ.